Ապրիլի 5-ին հայրաքելական եկեղեցին տոնեց ծաղկազարդի տոնը, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ, որին կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով մասնակցում էին միայն հոգևորականները և երգչախումբը։ Երգչախումբը պատարագի ընթացքում խորհրդանշում է հավատացյալ ժողովրդին, ու երգչախմբի կողմից երգվող խոսքերը ժողովրդի խոսքն է ուղված Աստծուն և պատարագիչին։ Աշխարհ գալոցի պահն էր, երբ պատարագիչ հոգևորական իրեն ընկերակից ունենալով Սուրբ Սեղանի սպասավորներին խորանից իջավ վայր և խնկարկեց, և այնուհետև Սուրբ խորան բարձրացավ, ինչը խորհրդանշում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարտեղացումը, մեր բնությանը հաղորդ լինելը, ճշմարիտ Աստված և ճշմարիտ մարդ, ավետարանի անուշահոտ բուրմունքի տարածումը իդեմս խնկարկության։ Հիշեցնենք, որ պարետի որոշմամբ հավատացյալների մուտքը եկեղեցի այս օրերին փակ է։ Ինչպես պատարակը այսօր հետևեցինք հեռահար ուղիղ հեռարձակման միջոցով, այդպես էլ մեր զրույցը այս անգամ Էջմիածնի Գևորգյան ճեմարանի տեսուչ Տեր Մեսրոպ Վարդապետ Պարսամյանի հետ նույնպես օնլայն է։ Շնորհակալություն հայր Սուրբ այս հարցազրույցի համար։ Շնորհավոր Սուրբ Ծաղկազարդ, ցանկանայի, որ մի փոքր ներկայացնեք ծաղկազարդի խորհուրդը, այս տոնը ներկայացնենք մի փոքր, հետո կխոսենք այն իրավիճակի մասին, որում առաջին անգամ փաստորեն տոնում ենք ծաղկազարդը։ Շնորհակալություն և այո, բարի ծաղկազարդ, շնորհավոր ծաղկազարդ։ Մեր եկեղեցին, ինչպես ասացիք, այսօր տոնում է Սուրբ Ծաղկազարդի տոնը և Սուրբ Ծաղկազարդը, ինչպես ավետարաններն են մեզ պատմում, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մուտքն է Երուսաղեմ։ Ինչու է համար այս մուտքը կարևոր, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոս Ծաղկազարդի այդ մուտքով սկսվում է իր կյանքի, երկրային կյանքի վերջին շաբաթը, վերջին օրերը, և որը մեր եկեղեցին կոչում է ավագ շաբաթ, արևմուտքում կոչվում է Holy Week լիագույնը, որովհետև այս շաբաթվա ընթացքին մենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ միասին պիտի քայլ առ քայլ մասնակցենք, հաղորդակցվենք իր փրկչարար տնօրինություններին։ Ուրեմն ավետարանները մեզ պատմում են, որ երբ որ Քրիստոս մուտք է գործում Երուսաղեմ, մի գեղեցիկ պատկեր են մեր առջև դնում, երբ որ մեր Տերը ավանակի վրա նստած, խոնարհաբար, համեստաբար մտնում է Երուսաղեմ, իսկ ժողովուրդը դիմավորում է որպես արքայի, որովհետև լսել էին իր հրաշագործությունների մասին, լսել էին, որ նա ընդամենը մեկ օր առաջ հարություն էր տվել Ղազարոսին և դուրս են եկել տեսնելու Աստծո, տեսնելու թագավորին, որին ակնկալում էր այդքան ժամանակ ժողովուրդը, և օսանաներ էին երգում, փառաբանում էին ասելով, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով։ Ահա ծաղկազարդի այս պատմական շուրջ 2000 տարի առաջ տեղի ունեցած իրադարձության հիշատակությունը, որ մենք կատարում ենք ամեն ավագ շաբաթվա սկզբին, ազդարարելով ավագ շաբաթվա մուտքը և մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, և ինչպես նաև մեր Տիրոջ մուտքը մեր սրտերի մեջ, որովհետև մեր սրտերը, մեր սրտերի դռները մենք բացում ենք մեր Տիրոջ առաջ, որպեսի մեր Տերը նաև իր այդ հրաշափառ զորությամբ, իր լույսով և իր կենարար հույսով նաև զորացնի մեր հույսը, մեր սրտերը, զորացնի նաև մեզ ներս գալով, մուտք գործելով մեր սրտերի մեջ։ Հայր Սուրբ Փաստորեն, առաջին անգամ այս պատարագը տեղի ունեցավ եկեղեցու փակ դռների ետևում
Եվ հավատացյալները շատ-շատ տպավորիչ նկարներ կային քիչ առաջ սոցցանցերում, երբ հավատացյալները եկել էին ուղակի եկեղեցու մոտ, բայց ներս չէին մտել։ Այսպիսի պայմաններում տեղի ունեցավ այս տարի ծաղկազարդը։ Կուզեի դրա մասին խոսեք, Փաստորեն, առաջին անգամ է, այսպիսի դեպք չի եղել, որ եկեղեցին դատարկ պատարականի գարնան այս տոնով։ Այո, իրապես շատ ցավալի բան է մեզ համար, ոգևորականների, եւ ընդհանրապես հայ քրիստոնյայի համար ցավալի բան է ծաղկազարդի օրը եկեղեցի չհաճախել, ավակ շաբաթը մնալ տանը ոչ թե եկեղեցում եւ որպես համայնք ամբողջապես մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ լինել իր կյանքի այդ վերջին, երկրային կյանքի այդ վերջին օրերին, այո, ցավալի է։ Սակայն ասեմ ձեզ, որ եկեղեցու դռները առաջին անգամ չէ, որ փակ են։ Գոնե մենք հայերս մենք գիտենք մեր պատմությունից, թե ինչքան դժվարությունների, փորձությունների միջով ենք անցել, երբ որ մեր հոգևորականները, այո, պատարակել են միայնակ, պատարակել են եւ աղոթել են իրենց ժողովրդի ցեղասպան եղած ժողովրդի համար, իրենց հետ քայլել են այդ ցեղասպանության ճանապարհին, եւ այսօր է այդ որոշումը, որ Վեհապար Հայրապետի նախագահությամբ եպիսկոպոս Ազդասը առավ, անշուշտ մեծ սրտի մեծ ցավով, բայց անխուսափելի էր, ինչու համար, որովհետև շատերը մեղադրում են, ասելով, որ վախենում են եկեղեցականները, եկեղեցին վախենում է Քավլիցի։ Մենք չենք վախենում մահվանից, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոս, ինչպես մեզ ասաց, եւ ահա Զատիկին պիտի տոնախմբենք, ինքը հաղթեց մահվանը։ Մահը մեզ համար այլևս վախ չէ, մահը մեզ համար այլևս հուսահատություն չէ, այլ նոր կյանքի սկիզբ։ Մենք չենք վախենում մահվանից, սակայն մենք մտածում ենք եւ խորհուրդ ենք տալիս եւ հորդորում ենք մեր ժողովրդին, որպեսզի իրենք էլ մտածեն իրենց քույրերի եւ եղբայրների մասին։ Սա մի տեսակ զոհաբերություն է, որ մենք հեռու մնալով մեկս մյուսից, մնալով մեր տանը, առանձնանալով, մենք խնամք ենք տանում այն տարեցների համար, եւ ոչ միայն տարեցների, այլ նաեւ երիտասարդների համար, ովքեր որ այս օրերին գտնվում են այդ ռիսկային գոտում, ովքեր որ ավելի այսպես ռիսկային հավանականություն ունեն, որ կարող են վարակվել, եւ ասեմ ձեզ, ինձ համար որպես հոգեորական անշուշտ կարեւորը մարդու հոգու փրկությունն է, եւ այն մարդիկ, ովքեր որ այսօր աշխատում են այդ հոգու փրկության համար, ովքեր որ ապաշխարության այս շրջանի մեջ են, ես չէի ուզի եւ Աստված չի ուզում, որպեսի մարդիկ այդ իրենց ապաշխարության ճանապարհը կտրվի։ Եվ ինչպես Սուրբիքն է ասում, Աստված չի ստեղծել մահը եւ Աստված չի ուրախանում, այլ հակառակը տրտմում է ամեն մեկի մահվան համար։ Այսօր Վեհապար Հայրապետի մասնավոր տնօրենությամբ վերստին դուրս է բերվել Աստվածամուխ Սուրբ Գեղարդը։ Կաթողիկոսի որոշմամբ Մայրաթոռի պահոցից այսօր դուրս է բերվել Սուրբ Գեղարդը։ Ամենայն հայոց կաթողիկոսը կատարել է անդաստանի արարողություն, որի ընթացքում Սուրբ Գեղարդով ողնվել են աշխարի 4 կողմերը։ Եվ ահա այս անգամ ստեղծված այս համավարակային իրականության առջև Վեհապար Հայրապետը տնորինեց, որ անդաստանի արարողությունը կատարի Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահվող համաքրիստոնեական կարևոր մասունքի Աստվածամուխ Սուրբ Գեղարդի միջոցով։ Եղիցին կամքո, որպես էլ գինես եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ խոհումներոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիաս։ Գեղարդի վերաբերյալ բազմաթիվ լեգենդներ են հյուսվել։ Համարվում է, որ Գեղարդին հպվելը ոչ միայն ուժ է տալիս, այլև տարբեր հիվանդություններ է բուժում։ Ավանդույթի համաձայն այն կարող է մարդկանց կյանքեր փրկել, այն կարող է անգամ կանխել համաճարակի տարածումը։ Եվ միշտ Գեղարդը դուրս է բերվել համաճարակների եւ աղետների ժամանակ։ Աստվածամուխ Սուրբ Գեղարդը ամենայն հայոց Վեհապար Հայրապետի ձեռքին է։ Սուրբ Գեղարդը մեր Տեր Հիսուս Քրիստոսի
չարչարանած գործիքներից այն նիզակն է, նիզակի այն վերին հատվածը, որ առաջին դարի կեսերին Հայաստան աշխարհ բերեց Քրիստոսի 12 առաքյալներից Սուրբ Թադեոս առաքյալը։ Սուրբ Գեղարդով հռոմեացի զորականը, Ղումկյանոս հարյուրապետը խոցեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին խաչի վրա։ Այդ մասին Հովանու ավետարանում ասվում է. Երբ եկան Հիսուսի մոտ և տեսան, որ նա արդեն մեռած էր, նրա սրունքները չկոտրեցին, այլ զինվորներից մեկը տեգով խոցեց նրա կողերը և իսկույն արյուն և ջուր ելավ։ Առաջին դարից Աստվածամուխ Սուրբ Գեղարդը պահվել է Հայոց աշխարհում, և ողջ քրիստոնյա աշխարհը այս մասին տեղյակ է եղել։ Այո, խնդրեմ։ Այսօր ցանկանայի նաև Սուրբ Գեղարդի դուրսբերման մասին այդ խորհուրդը ևս ներկայացնեիք։ Դա էլ ոչ մշտական, ոչ ամեն տարի տեղի ունեցող իրադարձություն է։ Այո, ուրեմն Սուրբ Գեղարդը, ինչպես գիտեք, դուրս է բերվում 7 տարին մեկ անգամ օրհնելու Սրբանոս Միրոնը, բայց ինչպես նաև այս վերջի շրջանին, նաև ամեն դեկտեմբեր ամսվա սկզբին Սուրբ Թադեոս և Բարթոլոմեոս մեր եկեղեցու հիմնադիր առաքյալների տոնին, որտեղ հենց Թադեոս առաքյալն էր, որ Սուրբ Գեղարդը բերեց Հայաստան աշխարհ, դուրս է բերվում Մարիատոր Սուրբ Էշմիածնով, որպեսզի հավատացյալները առիթ ունենան երկրպագելու և Սուրբ Գեղարդի զորությունը ստանալու։ Ուրեմն Սուրբ Գեղարդը, նրանք ովքեր որ չգիտեն, ասեմ, որ այն նիզակի ծայրն էր, որով Ղումկյանոս հարյուրապետը խոցեց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչապայտի վրա, տեսնելու համար արդյոք մահացած է, թե ոչ, և համոզվելով, որ մահացած է, այնուհետև մեր Տիրոջը խաչից վար բերեցին, և ուրեմն այս նիզակը Թադեոս առաքյալ ավանդության համաձայն բերում է Հայաստան աշխարհ և պահվում է Հայաստանում, և երկար տարիներ, մինչև 18-րդ դար պահվում էր Սուրբ Գեղարդի վանքում, այդի վանքում, իսկ այս վերջին ուրեմն տարիների պահվում է Մայրաքաղաքի Սուրբ Էջմիածնում, և դուրս է բերվում այս բացառիկ առիթներով, և սա է բացառիկ, և ինչ որտեղ նաև մեր ժողովրդի ակնկալություններ, մեր ժողովրդի խնդրանքներ, աղոթքներ, որպեսի Աստվածամուխ Սուրբ Գեղարդը, որ իր վրա կրում է մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արյան հետքերը, այդ փրկարար արյան դուրս բերվի, և մեր ժողովուրդը զորանա և իր հավատքի մեջ ավելի ամրապնդվի, հատկապես այս մռայլ և դաժան օրերին համաճարակի, և ասեմ ձեզ, որ Սուրբ Գեղարդի խորհուրդը մեզ համար, որպես քրիստոնյաների, լավագույնը ցույց է տալիս մեր Աստծո էությունը։ Գիտեք, ուրիշ կրոնների հավատացյալների համար իրենց Աստված հեռու անդրանցական մի իրականություն է, իսկ մեզ քրիստոնյաներիս համար մեր Աստված մարդեղացավ, մարմնացավ, եկավ աշխարհ և կրեց այն բոլոր տառապանքները, չարչարանքները, հալածանքները, տեսավ դավաճանություն, տեսավ ուրացում, տեսավ մենակություն և չարչարանք, խաչի վրա ամենաանարգ մահը տեսավ, ինչի համար, ասելով մեզ, որ ես գիտեմ, թե դուք ինչի միջով եք անցնում, մեր տառապանքը, հալածանքը, դժվարությունը խորթ չէ մեր Աստծուն, ինքը ապրել է մեզպես, գիտի թե ինչ է նշանակում կորցնել հարազատի, գիտի թե ինչ է նշանակում դավաճանություն, գիտի թե ինչ է նշանակում հիվանդություն, և այս ամենի միջով չարչարանք, տառապանք անցնելով մեզ մեկ պատգամ տվեց, ասեց, մի վախեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Ահա մեր Տիրոջ պատգամը, չվախենալ, որովհետև մենք ունենք Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ մեզպես ապրելով այս աշխարհի մեջ, անցնելով այն բոլոր փորձությունների, դժվարությունների միջով, որ մենք ենք անցնում, մեզ տալիս է այդ հավիտենական կյանքի խոստումը։ Այլ Մեսրոպ, կուզենայի հարցնել նաև ճեմարանականների մասին, դուք որպես ճեմարանի ղեկավար, հիմա ինչպես են ընթանում ձեր դասերը, ձեր ուսանողների մեջ կան արդյոք
մեկուսացած կամ ինքնամեկուսացած ուսանողներ, այս դժվար օրերին ինչպես է ապրում ճեմարանը։ Ինչպես գիտեք, ցավոք մեր բոլոր կրթական հաստատությունների նման ճեմարանը ևս փակվեց, որոշում ընդունեցին փակելու, եւ մյուս հաստատությունների պես նաեւ ճեմարանը մենք անցանք հեռավար, ուրեմն դասավանդման մեթոդին, արդեն երկու շաբաթ է, ինչ դասավանդում են մեր ուսուցիչները այդ օնլայն տարբեր հարթակների ուսուցման տարբեր հարթակների միջոցով, եւ մենք էլ փորձում ենք կապ հաստատել մեր ուսանողների հետ։ Անշուշտ այս օնլայն կրթությունը իր առավելություններով հանդերձ ունի նաեւ թերություններ, չի կարող փոխարինել ճեմարանական կրթությանը, որովհետեւ գիտեք, ճեմարանական կրթությունը միայն գիտելիքը չէ, այլ նաև այդ ապրումն է, կյանքը, համայնքի գիտակցությունը, եւ ուսանողները միասին են ապրում ճեմարանի հարկի տակ, աղոթական կյանքը, ժամերգությունները, եւ այս ամբողջը չի կարող փոխարինել, սակայն այս դժվար օրերին սա հավանաբար լավագույն միջոցն է կապի մեջ լինելու մեր աշակերտների հետ, փորձելու նրանց փոխանցել գիտելիքներ, մեր ուսուցիչները անում են իրենց, մեր դասախոսները անում են իրենց կարելի, որպեսզի կարողանան մեր աշակերտների հետ կապի մեջ լինել։ Եվ պիտի ասեմ, որ երկու ուսանող ունենք, մեկ ուսացված, որոնց հարազատների մոտ հայտնաբերվել է ուրեմն այս կորոնավիրուսը, կապի մեջ ենք իրենց հետ, եւ իրենց տրամադրությունը շատ բարձր է, շատ խիզախ, որովհետեւ գիտեն, որ պիտի ամեն փորձության, նեղության միջով անցնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ, որը զորացնում է մեզ, հատկապես մեր դժվարությունների և նեղությունների մեջ։ Եվ այս առիթով ուզեմ նաև իմ ողջույնս փոխանցել մեր դասախոսներին, մեր ուսանողներին Գևորգյան հոգևոր ճեմարանի, եւ օրհնել նրանց եւ ասել, որ աղոթում եմ ձեզ համար, աղոթում եմ մեզ համար, որպեսզի այս փորձությունը շատ շուտ անցնի եւ կրկին միասին համախմբենք Գևորգյան հոգևոր ճեմարանի հարկի ներքև, եւ միասին շարունակենք այդ ճանապարհը կրթության եւ հոգևոր զարգացումի, որը շատ կարոտել եմ ես որպես տեսուչ Գևորգյան հոգևոր ճեմարանի, եւ որ առաջ սպասում եմ ձեզ Գևորգյան հոգևոր ճեմարանի։ Հայր Մեսրոպ, հայ առաքելական եկեղեցին ունի տարբեր աղոթքներ տարբեր իրավիճակների համար։ Ինչ աղոթք խորհուրդ կտաք կարճ աղոթք ապաքինման համար, որպեսզի մարդիկ իրենց մտքի մեջ, եթե ուզում են հավատացյալները ձեր խորհրդին հետևելով իմանան այդ բառերը։ Ուրեմն ես փոքր տարիքից, 13-14 տարեկանից սկսյալ սովորել եմ Սուրբ Գրիգոր Նարեկացու աղոթագրքի 41-րդ գլուխը, եւ այն ժամանակ արդեն մեր եկեղեցու հավատացյալները ինձ երիտասարդ, ուրեմն երիտասարդից ասում են, որ սա զորավոր, ամենազորավոր աղոթքն է, եւ այդ օրվանից սկսյալ միշտ այդ աղոթքն եմ ասում, որդի Աստուծո կենթանու, ուրեմն աղոթագրքի Սուրբ Նարեկի 41-րդ գլուխն է, եւ խորհուրդ կտամ, որպեսզի այդ աղոթքը մեր հավատացյալները աղոթեն իրենց տան մեջ, ինչու համար, որովհետեւ այդ աղոթքի մեջ լավագույնս մեր Սուրբ Եկեղեցու հայրը Սուրբ Գրիգոր Նարեկացին ցույց է տալիս, թե մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի լույսի ընդամենը մի շողարցակումով ինչպես կարող է ամեն մի հուսահատություն, նեղություն, դժբարություն, տառապանք, հալածանք, վախ, ամենը վերանալ, որովհետև Աստծո լույսը բավական է, որ ծագի մեր սրտերի մեջ, մենք կարդարենք ամեն մի փորձություն, հատկապես այս համավարակի և տնտեսական ճգնաժամի այդ տագնապը, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոս հետ։ Ինձ համար լավագույն այսպես աղոթքը բժշկության, լավագույն աղոթքը Աստծուն ապավինելու, սա է մեր Սուրբ Հայրապետի, մեր Սուրբ Գրիգոր Նարեկացու աղոթագրքի 41-րդ ուրեմն գլուխը։ Որդի Աստծո կենթանվո, օրհնյալ ամենայնի, որը ահավորի անքնին ծնունդ, որ առիքեն տկարանայի ոչինչ, որի ծագել անստվեր նշուրից ողորմության քո փառած, հալին մեղք, հալածին դևք, ջնջին հանցանք, խզին կապանք, խորտակին շղթայ, կենթանացնին մահացյալք, ողջանան վերք, բառին ապականություն, տեղի տան տխրություն,
նահանջի նեցությունքը, փախնու խավարը, մեկնի մեկը, մեր ժիմարախուղը, փարատի մռայլը, սպարի աղջամուղջը, վերանամութը, գնագիշերը, տարագրի տագնապը, չկանան չարիքը, հալացին ուսահատությունքը և թագավորը ձեռն քո ամենակար քավիճը ամենայնի, որ ոչ է իր կորուսանելս մարդկան ոգիս, այլ կեցուսանել, թող ինձ զանթիվ չարիսնին բազում ողորմությամբը, ձիդու միայն ես հերկնի անճար և հերկրի անձնին, իտար գոյի և հեզրը սակած աշխարի, սկիզբն ամենայնի և ամենայնի ամենայն լրման որդնյալի բարձունս և քեզ ընդոր և Սուրբ Հոգվույդ փառք հավիտյանս ամեն։ Շնորհակալություն Հայր Մեսրոպ, եւս մեկ անգամ շնորհավոր Սուրբ Ծաղկազարդ և բարի ավագ շաբաթ հավատացյալների համար։ Շնորհակալություն ձեզ նույնպես, շնորհավոր, բարի Ծաղկազարդ և թող մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը գա և մեր կյանքը լեցնի իր օրհնյալ լույսով և օրհնությամբ։ Հուսով ենք, որ երկար ժամանակ չենք այսպես օնլայն հարցազրույցներ ունենա, այլ կկարողանանք նաև կենդանի շփվել և ձեր խոսքերը ասել։ Պահպանեք ձեզ և ձեր ընտանիքին և մեր հայ ազգին, Աստծո օգնությունը, պահպանությունը բոլորիս, ամեն։ Ամեն։